Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում է Ladies First-ը։ Յուրաքանչյուր շաբաթ իմ տաղավարում հյուրընկալելով կանանց, ովքեր որ հետաքրքիր անհատականություն են իրենցից ներկայացնում, ես ամեն անգամ զարմանում եմ, թե ինչքան բազմաբնույթ և հետաքրքիր կարող է լինել հայ կինը։ Այսօր բացառություն չէ, ինձ է տաղավարում է լինելու շատ-շատ հետաքրքիր հյուր և խոսելու ենք մի այսպիսի երևույթի մասին, որը բավականին ակտուալ է դարձել վերջերս, հատկապես մեր համայնքում։ Խոսքս արշավագնացության մասին է։ Մինչ իմ հյուրին ձեզ ներկայացնել, ուզում եմ շնորհակալություն հայտնել հաղորդման գործընկեր My Salon գեղեցկության սրահին։ Մնացեք մեզ հետ, շուտով կներկայացնեմ, թե ով է լինելու իմ զրուցակիցն այսօր։ Գլենդելի կենտրոնում, Հարվարդ և Մերիլենդ փողոցների անկյունում գտնվող նորաբաց My Salon գեղեցկության սրահը արդեն իսկ դարձել է ամենավոճային կանանց և տղամարդկանց սիրելի վայրը, որն առաջարկում է ամենօրյա, երեկոյան, տոնական և հարսանեկան վարսահարդարման ու դիմահարդարման յուրահատուկ ծառայություններ։ Ընդարձակ ու նրբաճաշակ սրահում գործում են անվանի և միջազգային ճանաչում ունեցող մասնակիցներ։ My Salon, խնամված և գրավիչ արտաքինի ձեր գրավականը։ Եթերում Ladies First-ն է, և այսպես, ինչպես որ արդեն նշեցի հաղորդման ամենասկզբում, խոսելու ենք արշավագնացության մասին, զբաղմունք, որը թե առողջարար է և թե հետաքրքիր, և այդ առիթով ինձ հետ տաղավարում է Լոս Անջելեսի հայ արշավասերների միության անդամ, ինչպես նաև Հայաստան բնություն հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նախագահ Անուշ Խոջոյանը։ Բարի երեկո, Անուշ, շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերս։ Բարև ձեզ, շատ շնորհակալություն հրավերի համար։ Սիրով, իհարկե, նախ և առաջ պիտի նշեմ, որ ինքս արշավագնացության մեծ երկրպագու և սիրահար եմ, բացահայտել եմ այդ հոբին, զբաղմունքը կարելի ասել այստեղ ինձ համար, բայց երբ իմացա, որ կա միություն, որը որ արդեն տարիներ շարունակ գործում է և միության անդամ ինձ ներկայացրեցին որպես քեզ, ում հետ կարելի է Ladies First-ի շրջանակներում զրուցել, ոգևորությունս մեծ էր, ունեմ մի շարք հարցեր և կարծում եմ, որ իմ հեռուստադիտողներին նույնպես բավականին հետաքրքրող հարցեր կլինեն այս թեմայի շուրջ։ Եվ այսպես կխնդրեմ, որ պատմես այդ ինչպես ստացվեց, որ բավականին այսպես կանացի կազմվածքով նուրբ գինը արշավագնացության մեջ է և այն էլ միության անդամ, երբ միացար միությանը և ինչ էր քեզ համար դրդապատճառը, որպեսի այդ հոբին բերես կոկյանք։ Սիրով, միությունը ստեղծվել է 2013 թվականին, ես միացա միությանը 2017 թվականին, մասնագիտությամբ ես հաշվապահ եմ և երկար ժամանակ անցկացնում եմ օֆիսային միջավայրում և փորձում էի գտնել մի սպորտաձև, որտեղ ինձ անընդհատ չեմ լինի փակված միջավայրում։ Սպորտային սրահները շատ լավ միջոց են, բայց ինչ-որ մի բան անընդհատ պակասում էր ու իմ ընկերները ինձ առաջարկեցին իրենց հետ արշավի գնալ առաջի անգամ, անկեղծ ասած սիրահար չեմ եղել արշավների և ուսանող էի ու երկմտելով որոշեցի, որ միանամ իրենց։ Լավ։ Մեկ, երկու անգամ ու զգացի, որ այն ինչ պակասում էր ինձ սպորտային սրահներում, ես գտա բնության գրկում և դա դարձավ ինձ համար նախասիրություն, հոբի։ Եվ որ նախասիրությունը դառնում է արդեն կյանքի անմնացորդ մասը, արդեն սկսում ես մասնագիտորեն դրան մոտենալ։ Եվ ավելի շատ ինձ հետաքրքրեց լեռնագնացությունը որպես արշավի մի տեսակ, որը արդեն իրենից ներկայացնում է սպորտաձև և պահանջում է և գիտելիք, և փորձ, և կազմակերպվածություն, և լուրջ մոտեցում։ Հաշվապահ, որը նաև լեռնագնաց է փաստորեն, իսկապես հետաքրքիր է պատկերացնել, թե ինչ զգացողություններ ունեցար առաջին արշավից հետո, հատկապես եթե խոսքը ոչ միայն պարս հայքի մասին է, այլ հենց լեռնագնացության, կկիսվես այդ մասին։ Լեռնագնացությունը, որ ինձ համար առաջի, երբ որ ես համարում եմ լեռնագնացության իմ առաջի փորձը, Կիլիմանջարոյի սարը բարձրանալուց հետո, անբացատրելի էր ինձ համար, մի յուրահատուկ զգացողություն է, չեմ ասի ամբողջ ընթացքը հեշտ է, բնականաբար հեշտ չէր, բայց գագաթին ինչքան մարդ կար կողքս կանգնած, ես ոչ ոքի չէի լսում, մի պահ լռություն էր, խաղաղություն էր, մի յուրահատուկ կապ էր թե լեռան հետ, թե բնության հետ, թե ընդհանրապես այդ ամբողջ փորձի հետ, շատ յուրահատուկ զգացողություն էր,
Այստեղ մոտակա սարերում գլեն Լոս Անջելեսի մոտակա սարերում կան բարձր սարեր, որ հաճախակի գնում ենք արշավների եւ ձմռանը դրանք դառնում են ավելի մոտ լեռնագնացյանը, որովհետեւ պահանջում են փորձ, պահանջում են հատուկ գործիքների օգտագործում, սարցի կացիններ են օգտագործում կամ կատվիկները, որոնք հագնում են կոշիկներին, որպեսի չսահենք, ավելի բարթանում է։ Ամռանը դա ակի արշավներ են, որ հաճելի են շատ։ Շատ պարզ է հնչում, բայց պատկերացնում ինչ կամքի ուժ եւ դիմադրողություն եւ պատրաստվածություն է անհրաժեշտ նաեւ բնության հանդեպ բացառիկ սեր։ Նշեցիր, որ Կիլիմանջարոն ես նվաճել, որը որ իսկապես կատակ բան չէ, որ թվականին է տեղի ունեցել։ Անցած 2020 թվականի հունվարին բարձրացա Կիլիմանջարոն, հետ եկանք ու համաճարակը սկսեց։ Այո, այս տարին շատ գեղեցիկ սկսվեց ինձ համար։ Ուրեմն արդյունքում դեռևս սպասվում են մի շարք նոր այսպես նվաճումներ լեռների տեսքով։ Եվ կպատմես, խնդրում եմ, միության գործունեության մասին, բացի արշավները կամ ինչ որ այլ տեսակի գործունեություն ծավալում է միությունը։ Այս պահին միությունը միայն կազմակերպում է արշավներ եւ ոգևորում է բոլոր արշավասերներին, որպեսի դուրս գան բնության գիրք, բայց Հայաստան բնություն հիմնադրամը, որը համագործակցում է եւ այդ հայ արշավասերների միության մի մասն է կազմում, ունի մեկ այլ առաքելություն, մենք ավելի շատ աշխատում ենք Հայաստանում հայ լեռնագնացների միության կազմակերպության միության հետ, որպեսի խթանենք էկոտուրիզմը Հայաստանում, ստեղծենք նոր արշավային ուղիներ, կամուրջներ, միացնում ենք մի արշավային ուղի մյուսի հետ, ծավոք սրտի 2020 թիվը ընդհանրապես ամեն ինչ կանգնեցրեց, ժամանակը կանգնեց, բայց հուսով եմ և իհարկե պատերազմը Հայաստանում, բայց հուսով եմ շուտով մենք կարողանանք նորից վերսկսել այդ աշխատանքները։ Ինչպես կգնահատես այս պահին Հայաստանում արշավագնացության վիճակը եւ ինչպես նշեցիր ուղիները, ճանապարհները արշավի, արդյոք ուշադրություն դարձվում է այդ ոլորտի վրա։ Շատ, վերջի տարիներում շատ մեծ աճեք է տեղի ունեցել արշավասերների եւ էկոտուրիզմի դրսից ներգնա էկոտուրիզմի սիրահարների եւ ներքին սուր զգացողություններ սիրահարների։ Կարծում եմ, որ մեր հեռուստադիտողները զրույցը լսելուց, հաղորդումը դիտելուց հետո հետաքրքրություն կունենան նաև անդամագրվելու։ Չկա ոչ մի գումար, որպեսզի անդամագրվելու համար վճարեք։ Միայն Facebook-ում, որ մեզ գտնեք, Armenian Hikers Association, ուղարկեք ձեր request-ը։ Այո։ Ընկերության առաջարկը։ Իդեպ, քանի որ խոսում ենք ընկերությունից, կարծում եմ, որ հարկ է նշել, որ հիանալի տարբերակ է նաև նոր ընկերներ ձեռք բերելու։ Ես հիշում եմ հայտնի Վիսոցկու երգը, որ եթե ուզում ես ընկեր ձեռք բերել, պետք է նրան լեռներ տանես, լավ։ Եվ այդ երգի բառերից ամեն մեկը իր արժեք ունի փոխաբերական իմաստով իսկապես, եւ վստահ եմ, որ գործի բերումով եւ կյանքի ընթացքում ինքդ էլ համոզվել ես, որ լեռներում, երբ որ դժվարություններ ես հաղթարում եւ այլն, հնարավոր է գտնես իրական ընկերներ, այ քեզ հետ այդպես ստացվել է։ Իհարկե, լեռներ նախ եւ առաջ պետք է գնաս մարդկանց հետ, ում վստահում ես, արդեն պետք է ճանաչես եւ որովհետև ինչքան էլ ինքդ քո վրա վստահ լինես եւ ինքդ քեզ վրա պետք է առաջի հերթին վստահ լինես, բայց ինչ ուզում է լինի լեռներում, եղանակը կարող է փոփոխվել, դեպքեր լինեն, որ պետք է որ ընկերդ քեզ ձեռք մեկնի եւ ընկերը չլինի այնպես, ինքը թիմակիցը չլինի ինքնավստահ կամ գոռոզ կամ այնպես մարդ, ինքնակենտրոն մարդ չպետք է լինի։ Եվ լեռները ուրիշ ընկերություն են ստեղծում, բնականաբար, ընկերություն, որը դժվար է քանդել, որովհետև երբ որ անցնում ես դժվարության միջոցով ու փորձում ենք, մենք իրար փորձում ենք այդ ընթացքում, ուրիշ կապ է առաջանում։ Որպես կին լեռնագնաց դժվար էր ընդգրկվել խմբի մեջ, կային արդյոք այլ կանայք, թե դու առաջին էիր, հետո եկան, ողջունում են կանանց, ովքեր համարցակ են եւ չեն վախենում բարձրությունից։ Շատ, ես չեմ զգացել ոչ մի այդպիսի
վերաբերմունքի նկատմամբ, որ ես կին եմ, ուրեմն ես չեմ կարող։ Ընդհակառակը իմ կարծիքով վերջի տարիներին կանանց նկատմամբ եւ կին լեռնագնացներին ողջունում են եւ ուզում են ընդգրկել։ Բայց բնականաբար պետք է աշխատանք տնես եւ գիտելիք ունենաս եւ դա կապ չունի տղամարդեկին, դա շատ գնահատվում է։ Որպես լեռնագնաց մի անգամից առաջինը այսպես խոշոր նվաճում էր Կիլիմանջարոն։ Դրանից հետո դժվար է պատկերացնել այլ երազանքներ կան արդյոք թե չէ, բայց կցանկանայ այնուամենայնիվ կիսվեի կան։ Առաջինը ճիշտ ասած Կիլիմանջարոն, որպես լեռնագնացություն համարելով Կիլիմանջարոն, բայց լուրջ արշավ ինձ համար Պերուի Մաչու Պիչուն էր, երբ որ մենք 11 ընկերներով նվաճեցինք, գնացինք, ասենք 3-4 օրվա ընթացքում։ Կիլիմանջարոյից հետո այս տարի, եթե ամեն ինչ բարեհաջող լինի, օգոստոսին պատրաստվում ենք Էլբրուսը բարձրանալ, և հետագայում Կազբեկը նույն ընթացքում։ Իսկ մյուս տարի ծրագրիս մեջ է Ակոնկագուան, որը գտնվում է Արգենտինայում և Նեպալից դուրս ամենաբարձր գագաթն է համարվում աշխարհում։ Այսինքն, եթե մարդիկ որոշները գերադասում են իրենց արձակուրդներ անցկացնել տաքուկ լողափում, դու ավելի շատ գերադասում ես նվաճել լեռներ։ Սա ինձ համար բացառիկ էսպես հետաքրքրություն ներկայացնող հանգամանք է եւ գովելի է, որովհետեւ չես դադարում ինքդ ուժերդ փորձել, լավ, նոր զբաղմունքի մեջ։ Երբ ընկերներդ եւ ընտանիքդ իմացան, որ նման նոր հոբի է առաջացել քեզ մոտ, ինչպիսին էր արձագանքը ծնողների կողմից եւ այլն։ Այդքան էլ լավ չէ։ Անհանգստություն։ Անհանգստություն էր ու ոչ մի ուրիշ բան։ Ճիշտ, ուղղակի վտանգները լեռներում, բոլորս գիտենք, բոլորս դες լսում ենք, կարդում ենք, ֆիլմերում շատ են դա ցույց տալիս, բնականաբար շատ վախ կար բոլորին։ Բայց ինչպես այլ սպորտաձևում, այստեղ էլ նույնպես, ուղղակի մի բան է, որը ինձ իմ մասն է, իմ էության մասն է կազմում, ու ընդունեցին մեր ընտանիքը։ Բարի, ունես նաև աղջնակ, ով որ դեռևս չեմ կարծում, որ պատրաստ է լեռնագնացության, բայց միգուցե կարողանա արշավների մասնակցել, այսպես կարճ հայկինգի տեսքով միասին այդպես ժամանակ անցկացնում եք։ Եվ արշավների է գալիս, եւ մի քանի օրով արշավների է գալիս։ Իսկապես։ Ու շատ ուզում եմ հիմա, որ գիտի, որ բարձրանալու եմ Էլբրուսը, շատ ուզում եմ ինքն էլ բարձրանա, բնականաբար չի կարող ինձ հետ, բայց ինձ դուր է գալիս, որ իրեն ոգեշնչում է արշավասիրությունը, ինձ համար շատ կարևոր է։ Մարդիկ, ովքեր որ կցանկանան նման հոբիով զբաղվել, ինչ մտավախություն պիտի ունենան առողջության տեսանկյունից, որովհետև կարծում եմ, որ պետք է այնուամենայնիվ ռեալիստորեն գնահատել ֆիզիկական պատրաստվածություն, քեզ համար ամենակարևորը որ հանգամանքներն են, որ մարդիկ ուշադրություն դարձնեն նախքան փորձելը ինչ-որ լեռ նվաճել։ Պետք է սկսեն հասարակ արշավներից, փոքր արահետներ, մոտակա տեղեր, կամաց-կամաց պետք է բարձրանան։ Ցանկացած մարդ էլ կարող է լեռնագնացությամբ զբաղվել, եթե ժամանակ եւ գիտելիք եւ այդ ամեն ինչը դներ, պետք է ներդնի։ Ես երբ որ սկսեցի մոտակա սարերից, բլուրներից, մոտակա արահետներից, ժամանակի ընթացքում, երբ որ ես սկսեցի բարձրանալ ավելի լուրջ սարեր, զգացի ինչքան դա, ինչքան ուժ եւ ֆիզիկական ներդրում է դա պահանջում։ Եթե կարող ես, եթե ուզում ես, ցանկությունը կա, իմ կարծիքով խնդիր չի։ Քո կարծիքով մարդիկ, ովքեր որ ճնշման խնդիր ունեն, լավ, բարձր ճնշման տակ, ավելի արյան հետ կապված խնդիրներ կունենան, ինչ որ միջոց ունեն, որ կարող են օգտագործել եւ այնուամենայնիվ բարձրանալ լեռները։ Ցավոք, իմ իմացությամբ, ես չգիտեմ վստահ չեմ, բայց իմ կարծիքով չէ։ Ինչ որ մի ձևով մոնիտորինգի ենթարկվում են մարդիկ, ովքեր պատրաստվում են նման բարձր լեռներ նվաճել, ստուգողներ կան տարածքում, որոնք որ գզննում են, քննում են առողջությունը, այսինքն սեփական պատասխանատվության վրա։ Այո, դու ինքդ պետք է հասկանաս, չէ թերագնահատես սարը, եւ չգերագնահատես քեզ, այո, պարզ է։ Շնորհակալ եմ այս պահին կարճ դադար, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստատեսողներ, իմ հյուրն է Անուշ Խոջոյանը։
Շարունակվում է Ladies First-ը եւ ես շարունակում եմ իմ ուշագրավ զրույցը Լոս Անջելեսի հայ արշավասերների միության անդամ Անուշ Խոջոյանի հետ։ Եվ այսպես զրուցում էինք խորհուրդների մասին, որոնք որ կարծում եմ որ շատ կարևոր են, եւ մենք վերջին խոսքը որ նշեցինք հաղորդման առաջին հատվածում այն էր, որ կարևոր է արշավագնացության մեջ ճիշտ գնահատել սեփական ուժերը եւ նաեւ ինտենսիվությունը եւ դժվարությունը նպատակակետի, լավ։ Բոլորովին վերջերս բոլորս գամված էինք նորություններին եւ հետեւում էինք սոցիալական կայքերում որոնողական աշխատանքներին մեր հայուհի արշավագնացի կորստի մասին, ցավոք դժբախտ պատահար տեղի ունեցավ եւ անդառնալի կորուստ։ Ինչ քո կարծիքով պիտի սա այսպես ազդակ, ինչպիսի ազդակ պիտի լինի եւ ազդանշան պիտի լինի բոլոր նրանց, ովքեր որ մի գուցե ավելի համարցակ են լինելով միայնակ նման դերներում, քո կարծիքով։ Այո, շատ ցավալի պատմություն էր դա, դեպքեր, ցավոք շատ տրագիկ ավարտ ունեցավ։ Առաջի հերթին, ինչպես ասի, պետք է թերագնահատել սարերը, լեռները, բնությունը, որովհետև լեռներում մեկ վայրկյանի ընթացքում եղանակը կարող է կտրուկ փոխվել։ Առաջի հերթին պետք է տեղյակ պահել անպայման մարդկանց, որ հեռանում ես, գնում ես արշավի, որտեղ ես լինելու։ Դա իմ սկզբունքն է, ես իմ հորաքրոջը ամեն արշավից առաջ ուղարկում եմ ոչ միայն որտեղ եմ լինելու, այլ նաև այն մարդկանց, այն անուններ, ում հետ գնում եմ։ Պետք է անպայման հաշվես ժամանակդ, ինչ երբ կլինես գագաթում, երբ կլինես ներքևը, ու եթե տեսնում ես, ուշանում ես, վերադառնում ես, պետք չի, գագաթը միշտ այնտեղ է, միշտ կարող ես հասնել։ Պետք չի մտածել տենդ ունենալ, գագաթի տենդ ունենալ, որ անպայման պետք է հասնեմ։ Հետ վերադարձի, հետո կգնաց ժամանակը, որ քիչ է լինում, ձմռան ընթացքում ժամերը, ցերեկվային ժամերը շատ քիչ են։ Եվ անպայման պետք է ունենալ լրացուցիչ հագուստ, լրացուցիչ սնունդ, լույս անպայման, որպեսզի, եթե աստվածչանի պատահեց, որ մնացիր, գիշերը պետք է գիշերը սարերում կարողանաս գիշերել անվնաս կերպ։ Հատկապես այստեղ բավականին նաև տարածված են վայրի կենդանիները, նույնպես սարերում, այնպես չէ, որ ապահով է թեկուզ ոչ միայն եղանակային պայմաններից ելնելով, այլ նաև մութն ընկնելու դեպքում։ Ես հաճախ նկատում եմ հայկանելուց, հա, արշավելիս արդեն իմ ցած իջնելու ժամին երիտասարդները դեռ նոր բարձրանում են։ Դրա վտանգի մասին խոսենք։ Վտանգը, եթե պատրաստված, եթե պատրաստված ես, կարող ես գիշերով արշավել։ Ես արել եմ գիշերով արշավներ, դա իր յուրահատուկ հաճույքն ունի։ Բայց պետք է ունենաս հագուստը, գիշերային լույսը եւ մնացածը արդեն որոք նշել էի։ Եթե պատրաստված չես, ես հանդիպել եմ արշավասերների, որոնք ջուր չունեն, բայց առանց ջրի բարձրանում են։ Ջուրը ամենաթեթ, ամենապրիմիտիվ բանն է, որ պետք է ունենաս հետ։ Ամենա պաշարգոն է, այո, բարձրանալու եւ վերադառնալու։ Այստեղ կարծում եմ, որ գնումներ անելը այդքան էլ դժվար չի երևի, թե ամեն պարագաները կան արշավագնացության։ Կգնահատես իրավիճակը Հայաստանում, հեշտ է ընտեղի լեռնագնացներին պրոֆեսիոնալ գործիքներ եւ անհրաժեշտ պարագաներ ձեռք բերել։ Անկեղծ ասած, շատ տեղյակ չեմ այնտեղի ինչն է, ինչ հնարավորություններ ունեն, բայց հիմա ինտերնետ կա, վստահ եմ կարող են կայքով պատվիրել եւ ամեն ինչ, բայց ինչքան ես գիտեմ, հիմա խանութներ կան, որոնք մասնագիտացած են լեռնագնացության բնագավառում եւ կարող են ձեռք բերել մարդիկ համապատասխան իրերը, գույքը։ Անուշ, ձեր խմբով միության մեջ ինչպես եք որոշում հաջորդ գագաթը, ինչ որ ժողով է արվում, հաշվի են առնում բոլորի նախասիրությունները։ Չէ, մեկը որոշում է ու ասում է, որ ուզում եմ այս գագաթը բարձրանալ, ինչ որ ցանկացողներ կան, թե ոչ։ Եվ մնացածը ով հետաքրքրված է, միանում է։ Կամավորները սկսում են հավաքագրվել։ Խոսքիդ մեջ նշեցիր գագաթի տենդ չունենան,
այսպես ֆրազը եւ ես ինդայինս մտովին տարավ դեպի ավելի փիլիսոփայական տեսանկյունը կյանքի որպես հաշվապահ կայացած եւ բիզնեսի ոլորտում մասնագետ ինչպես նաեւ կին լեռնագնաց որը նույնպես կայացածության մեկ այլ սանդղակ է արի միասին զրուցենք հենց այդ գագաթի տենդի մասին եւ ոչ միայն տղամարդկանց այլ նաեւ կանանց տեսանկյունից ինքդ վերջերս նկատել ես որ Feminism-ի հետքերով վազելով կանայք այդ նույն գագաթին շտապելու այսպես տենդով շատ բացթողումներ են ունենում կյանքում, որոնք հետագայում դժվար է լրացնել։ Ընդհանրապես ես գտնում եմ, որ մենք բնությունից եւ լեռներից շատ բան ունենք սովորել։ Թումանյանի խոսքը գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կանցասան։ Այո։ Ու լեռների այդ վեհությունը եւ համառությունը եւ բնավորությունը մեզ շատ բան կարող է սովորեցնել։ Ես համաձայն եմ, շատերս կյանքում մեզ համար նպատակ ենք դնում եւ առանց աչուձախ նայելու փորձում ենք հասնել այդ նպատակին եւ ընթացքում շատ սխալներ ենք գործում։ Հենց դա էլ կարող ես բնությունից սովորել։ Համառություն եւ հնդարտ ժամանակի շնորհիվ ավելի շուտ կհասնես ցանկացած վերջնակետին, քան թե շտապելով եւ սխալներ գործելով։ Ինչքան աֆորիզմներ կան, չէ՞, հենց լեռների մասին։ Օրինակ, երբ ասում են բարձրանալուց մի մոռացիր, իջն, որ իջնելը կա, կամ ձեռք մեկնելու մասին շատ ասացվածքներ հենց լեռների հետ կապված։ Այո, իսկապես իրենք իրենցով բնության որպես այսպես ազդեցիկ մաս բավականին մեծ խորություն են իրենց մեջ պարունակում լեռները։ Իսկ բուժիչ տեսանկյունից որպես բնության հետ շփում եւ բուժում, ինչ տեսակի կո կարծիքով խնդիրներ կօգնի հաղթահարել արշավագնացությունը եւ այս քարե ջունգլիներից կտրվելը։ Արշավների ընթացքում սովորաբար շատ դեպքերում մարդիկ չեն պատկերացնում, որ կարող են բարձրանալ լեռը։ Շատ-շատ եմ այդ պատահել, որ նայում եմ լեռանը, ասում անհնար է, որ ես կբարձրանամ դա։ Բարձրանալուց հետո դա մարդուն տալիս է զգացողություն, որ ինքը կարող է անել, ինքը ինչ ուզում է կյանքում կարող է անել, եւ դա կարող է եւ հոգեպես մարդուն ուժեղացնել, պնդացնել, եւ կարող է մարդ հաղթահարել շատ դժվարություններ կյանքում։ Լեռներից եւ իհարկե դա տալիս է խաղաղություն, մի յուրահատուկ դրական էներգիա։ Բնությունը, լռությունը, բնության լռությունը մի յուրահատուկ զգացողություն։ Շատ անգամ նաև կարծում եմ, վստահ եմ դու նկատած կնես եւ մեր հեռուստադիտողները, որ վերևից բոլոր խնդիրները ավելի փոքր են երևում։ Եվ բարձրանալ մի պահ ու կտրվել այդ ամեն առօրյա վասքից, կենցաղից եւ ինչպես դու նշեցիր, որ արդեն Կիլիմանջարոյի գագաթին ոչ մի բան, նույնիսկ կողքի մարդիկ չէին երևում եւ չէին լսվում, մի յուրահատուկ թերապիա է։ Եվ ես շատ-շատ կցանկանայի, որ այն մարդիկ, ովքեր որ ունեն խնդիրներ կյանքում, ստրեսներ, կենցաղային հարցեր, որոնք որ լուծում են պահանջում, բայց դեռևս այդ լուծումը չի գտնվում եւ իրենք փորձում են գտնել լուծում այլ ուղիներով, ալկոհոլի միջոցով, թմրադեղերի միջոցով, տարատեսակ տարօրինակ կապերի միջոցով, նկատեն, որ կա նաեւ այսպիսի գեղեցիկ ձև խնդիրներից ազատվելու կամ նույնիսկ եթե խնդիր չունես ուղղակի առողջ եւ գեղեցիկ ապրելու համար, որովհետեւ իսկապես քաղաքի ճնշումը մարդկանց համար, որոնք իրականում ստեղծված չէին այսպիսի միջավայրում ապրելու համար, ժամանակ առ ժամանակ կործանիչ կարող է դառնալ։ Եվ պիտի մարդիկ կարողանան նկատեն, զգան, առանձնանան, բուժվեն եւ վերադառնան պատրաստ լինեն շարունակել այս վազքը։ Վերջիվերջո մենք բնության մի մասնիկն ենք եւ պետ ժամանակ առ ժամանակ գնալ բնության գիրկը, շոշափել հողը, ծառերը, շնչել այդ մաքուր օդը, շատ ավելի լավ կլինի մեր հոգեկան աշխարհի վրա, կազդեցություն կունենա մեր հոգեկան աշխարհի վրա, քան թե անընդհատ մեր սեփական խնդիրներով տարվելը։
Եվ մի այսպիսի եզրափակիչ հարց, Անուշ, շատ են ասում մարդիկ, կանանց հատկապես ինչ-որ մի բան բարեմաղթանք ասելիս եւ այլն, կանացի երջանկություն է մաղթում, կանացի այս, կանացի այն, ինչ է քեզ համար երջանկությունը, արդյոք գտել ես քո երջանկության բանալին եւ կա կանացի երջանկություն ասվածը, թե այն այնուամենայնիվ այսպես համընդհանուր մի հոգեվիճակ է, սեր չի ճանաչում։ Իմ կարծիքով դա սեր չի ճանաչում, երջանիկ ես, երբ որ հոգեպես հանգիստ ես, իմ կարծիքով, այն եւ հոգեպես հանգստության հասնելու համար պետք է եւ մտքերով հոգեպես խաղաղ լինես եւ մտքերդ հանգիստ լինեն եւ զբաղվես սիրելի գործով եւ ունենաս նախասիրություն ընդհանուր կյանքում լինես հանգիստ եւ դա երջանկություն է։ Համաձայն եմ լիովին։ Անչափ շնորհակալ եմ այս զրույցի համար։ Ես մաղթում եմ նոր գագաթներ, նոր նվաճումներ, լինի դա լեռների տեսքով, թե անձնական կարիերայի բնագավառում, եւ միայն ուժ եւ առողջություն, որովհետեւ ամեն մի ճյուղի մեջ մեկ կին, որ առաջինն է իր տեսակով, կամ առաջինը չէ, բայց առաջիններից մեկն է եւ օրինակ է ծառայում լավ ճանապարով, միայն կարելի է հիանալ եւ հպարտանալ։ Ես հույս ունեմ, որ իմ հեռուստադիտողները այսօր իրենց համար բացահայտեցին մի նոր ուժեղ կնոջ կերպար, որը որ կարող է ոգեշնչման աղբյուր հանդիսանալ եւ միգուցե այսպես ես կարծում եմ, որ իմ հեռուստադիտողների շարքում չկան, բայց հասարակ, այսպես պրիմիտիվ ժամանցային սերիալների փոխարեն կկարողանան իրենց համար բացահայտել մայր բնությունը, բնության ուժն ու գեղեցկությունը։ Այսքան անչափ շնորհակալ եմ եւ նորանոր հաջողություններ, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաջողություն։